Լիբանանը հայերից բացի Հայաստանի կառավարությունը Ղարաբաղի տեղափոխում նաև Քրդստանի աշխատավորական կուսակցության (PKK)-ի հատուկ ստորաբաժանումները գրում է թուրքական Ջումհուրիեթ թերթը։ Քեմալական ժողովրդահանրապետական կուսակցության խոսափող թերթը Թուրքիայի դեմ զինյալ պայքար մղող քուրդ պարտիզանների, գերելյաների իբր Ղարաբաղ տեղափոխելը բացատրում է այն հանգամանքով, թե նրանք պետք է ռազմական կրթություն տան տեղի հայերին։ Ըստ Ջումհուրիեթի Քրդստանի աշխատավորական կուսակցությունը նպատակ ունի Ղարաբաղում նոր հարձակումների ալիք առաջացնել։ Ավելին Ջումհուրիեթի հոդվածագիր Հայաշարը գրում է, թե 250 հայ զինվորներ էլ մտել են Սիրիայի քրդական ռազմական միավորման ժողովրդական պաշտպանական ուժերի շարքերը, որը Թուրքիան համարում է ահաբեկչական կազմակերպություն։ Հայաստանի ու PKK-ի համագործակցության մասին Ջումհուրիեթին հղում տալով գրում են նաև ադրբեջանական լրատվականները։ Քրդերի, հատկապես PKK-ականների ու հայերի համագործակցության թեման մշտապես թուրքական մամուլի ու հավանաբար նաև հատուկ ծառայությունների կողմից բարձրացվող հարցերից է։ Մի կողմից թուրքական քարոզչությունը փորձում է քրդերի աչքում վարկաբեկել PKK-ին, հայերի քրիստոնյաների հետ համագործակցելու եւ քրդական հարցը չհետապնդելու մեղադրանքով, մյուս կողմից հայրին մեղադրում է ահաբեկչության մեջ։ Հետաքրքիր է, որ այս անգամ Արցախի հանրապետության տարածքում Հայաստան-PKK համագործակցության մասին գրում է Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր կուսակցության թերթը։ Պետք չէ բացառել, որ այս հրապարակման մեջ կարող է լինել ադրբեջանական քարոզչության հետքը։ Իր հերթին Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը Եգիպտոսում հայտարարել է. հուլիսյան իրադարձությունների ժամանակ Թուրքիան միակ երկիրն էր, որ հանդես եկավ միակողմանի եւ շատ ագրեսիվ մոտեցմամբ։ Միակողմանի աջակցություն Ադրբեջանին, ագրեսիվ մոտեցում հասցեագրված Հայաստանին եւ հայ ժողովրդին, որն արտահայտվեց եւ հրատարակության բոլոր մակարդակներում եւ գործողություններով։ Ագրեսիվ մոտեցում հասցեագրված Հայաստանին եւ հայ ժողովրդին, որն արտահայտվեց եւ հռետորաբանության բոլոր մակարդակներում եւ գործողություններով։ Իհարկե մենք ականատես ենք լինում իրենց կողմից ռազմական կուտակման փորձերի։ Մենք տեղեկություն ենք ստանում օտարերկրյա ահաբեկի զինյալների օգտագործման մասին, ովքեր տեղափոխվելու են Ադրբեջան կամ գուցե արդեն իսկ տեղափոխվել են։ Խոսքն ամենայն հավանականությամբ Սիրիական Աֆրինից թուրքերին հավատարիմ ուժերին Ադրբեջան տեղափոխելու ու Ղարաբաղում հայերի դեմ կռվելու մասին տարածված տեղեկության մասին է, որ հայտնի է դարձել Քրդստանի աշխատավորական կուսակցությանը մոտ կանգնած աղբյուրներից։ Ադրբեջանում սեպտեմբերի 15-ը նշում են ինչպես իրենք են ասում Բաքվի ազատագրման օրը, 102 տարի առաջ այդ օրը օսմանա-թուրքական զորքերը գրավել են Բաքուն հայերից ու բոլշևիկներից։ Այդ կապակցությամբ ադրբեջանական ու թուրքական ռազմական ուղղաթիռները թռիչք են կատարել նաև Նախիջևանում, հավանաբար նպատակ ունենալով ինչ-որ բան հասկացնել երրորդ կողմին կամ կողմերին։ Այս առիթով այլևս նամակը գրել Էրդողանին, հերթական անգամ շնորհակալություն հայտնել հուլիսյան մարտերի ժամանակ Ադրբեջանի ցուցաբերած օգնության համար ու ասել, որ Ադրբեջանի ժողովուրդը գնահատում է դա։ MetroPOLL հետազոտական կենտրոնը հրապարակել է 2020 թվական օգոստոս Թուրքիայի զարգերական հանրային կարծիքի ուսումնասիրության արդյունքները։ Մասնակիցներին հարցրել են, որ կուսակցությանը կտայիք ձեր ձայնը, եթե այս կիրակի խորհրդարանական ընտրություններ լինեին։ Ըստ սոցհարցման արդյունքների Իշխող Արդարություն եւ Զարգացում կուսակցությունը հավաքելու է ամենաշատ ձայնը՝ 31.13%, բայց չի կարողանալու հաղթահարել 50%-ի շեմը, եթե նույնիսկ դրա ձայներին գումարվի Դաշնակից ազգայնական շարժում կուսակցության ձայները՝ 7.5%։ 2018 թվականի խորհրդարանական ընտրությունները Էրդողանի Արդարություն եւ Զարգացում կուսակցությունը հավաքել էր 42.5% ձայն։ Ըստ MetroPOLL-ի հարցումների երկրորդ տեղում է ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցությունը 21.2%։ Քեմալական այս կուսակցությանը հաջորդում է քրդամետ ու նաեւ ձախ ուղղվածության ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը 7.6%, աչական ԻԻ կուսակցությունը նույնպես 7.6%։ Ըստ MetroPOLL-ի հարցման, եթե օգոստոսին լիներ խորհրդարանական ընտրություններ, ապա նախկին վարչապետ Դավութօղլուի կուսակցությունը կստանար 1.2, իսկ Էրդողանի նախկին մեկ այլ Դաշնակցի Ալի Բաբաջանի կուսակցությունը 0.8% ձայն։ Բավական մեծ է չկողմնորոշվածների թիվը, ավելի քան 11%։ Սեպտեմբերի 15-ին Հրանտ Դինքի ծննդյան օրը հայտնի դարձան Հրանտ Դինք միջազգային մրցանակի հաղթողները։ 12-րդ անգամ տրվող մրցանակին արժանացան Մոզն Հասանը եւ Օսման Քավալան։ Առաջինը եգիպտացի է, մարդու իրավունքների պաշտպան, իսկ հա Թուրքիայից ընտրված մրցանակակիրը Օսման Քավալան, ինչպես գրում է Ակոս թերթը, 1050 օրից ավել անհիմն մեղադրանքներով կալանավորված հասարակական գործիչ է։